Պարիր թե կարող ես նախագիծն է Շանթի եթերում։ Պարիր թե կարող ես։ Նրանք շարունակում են պայքարել ամեն անգամ նորովի, ամեն անգամ ինքնատիպ, և բեմում ծնվում են նոր պատմություններ։ Երրորդ համերգ։ But if you stay, I'll make you a day like no day has been or will be again. Per me non finiranno mai gli anni amari. De la ville, et bientôt nous serons 10 000 et puis 100 000. Շփոթուրը ժամը 20-ին Շենթի եթերում։